dedicando first prize for instrumental folk duet. Parizian Bemum haikakana nerkayatsnogh 3 khajarantsi aghchnaknere varkanishayin mrtsuyt paratonits veradartsan arachin karkhi mrtsanaknerov. Երկրի մշակույթ ներկայացնելը պատվավոր եւ պատասխանատու գործ է։ Շատ հպարտ էին, որ ներկայացրեցինք կանոն եւ ուտ մեր հայկական գործիքները։ Ընտրել ենք մաքուր զուտ հայկական գործեր ենք ընտրել, Ծովական Բարձումյան հյուսերով պար, ընտրել ենք Նիկողայոս Տիգրանյան Ռանգի, որ երեխաները շատ հաջող ելույթ ունեցան, շատ արտիստիկ, ազատ, դա շատ կարևոր էր եւ ժյուրին դուր եկավ։ Երեխաներին հատկապես մեր փոքր ու դահարի ելույթը հավանեցին, այդքան փոքրիկ էդ ոնց գլուխը հազիվ կերևա, այդ ոնց էր նվագում, այդքան մաքուր ոնց էր նվագում, սենց արտահայտություններ էին ասում։ Խաջարանի արվեստի դպրոցը ներկայացնող քույրերը բեմում իրենց դրսևորեցին ինչպես փորձառու արտիստներ, թեև սա նրանց առաջին արտասահմանյան ելույթներ, վստահեցնում է դասատուն։ Բեմում ես հանդիսատեսին ուշադրություն չէի դարձնում, ես մտա բեմ, նայեցի հեռու մի կետի, որպեսզի ես չտեսնեմ այնտեղ ով են նստած իմ բարեկամներից, ու այդպես չլարվեցի։ Անցքով նվագել է իմ կարծիքով շատ պարապելն է, ստահ լինելն է, ու որ ուշադրություն չենք դարձնում հանդիսատեսին, միայն մտնում ենք նվագի մեջ։ Տպավորիչ էր նաև ճանաչողական շրջագայությունը Ֆրանսիայի մայրաքաղաքում։ Մրցույթից առաջ ենք գնացել Էֆելյան աշտարակ, բարձրացել ենք ամենավերջին հարկը, այնտեղ բարձրացել ենք ուժեղ քամիեր, երկար չմնացինք երրորդ հարկում, որ չհիվանդանան։ Ինձ Փարիզի տեսարժան վայրերը շատ են դուր եկել, այդտեղի Նոտրդամը, Լուվրը, Էֆելյան աշտարակը, էլի բազմաթիվ տեսարժան վայրեր դուր են եկել եւ տպավորել ինձ։ 13-ից 15 տարեկանների մրցույթում լավագույնը Սառա Ստեփանյանն էր, Քաջարանի մշակույթի պալատի նրանե պարային համույթի մենակատարը։ Այս մրցույթն առանձնացավ նրանով, որ ես ներկայացնում էի Զանգեզուրը, հաշնացու Զանգեզուրից ներկայացնում է հետևյալ պարով, որտեղ առանձնացված է Սյունեցու հատկանիշները, Սյունյաց հարսների հեզությունը, նազանքը, համեստությունը, եւ սա մեծ կարեւորություն էր ինձ համար, քանի որ ես եւս մեկ անգամ բարձրացրեցի Սյունիք, ինչպես նաեւ Զանգեզուր անունը եվրոպական բեմից։ Միջազգային ասպարեզում առաջին քայլերն անողների համար այս կարգի մրցույթները կոփվելու և կայանալու լավագույն հնարավորությունն են։ Շատ մեծ բան է տալիս, ասեմ, առաջին հերթին մարդկային շփում, երեխաները համեմատական կարգով նայում են խմբերի ելույթները եւ իրենց գեղեցիկ ելույթներից հետո ավելի ինքնավստահ են զգում, շփվում են այլ ազգերի կուլտուրայի հետ։ Այս անգամ մրցույթին մասնակցում էր 9 երկիր եւ 9 երկրի մշակույթեր ընդեղ ներկայացված։ Բարը մշակույթի հոգևոր արժեքներից է եւ բարը մարդու հոգու լեզուն է, հոգու թռիչքն է, եւ Սառայի առջև դրված էր մեծ պատասխանատվություն, նա պետք է օտարերկրա բեմում ներկայացներ մի ամբողջ ազգի մշակույթ իր բարով, եւ ինձ թվում է դա նրան հաջողվեց, արդյունքը նրա մրցանակն է, որի համար շատ շնորհակալ ենք եւ Պարուսուցից եւ Սառայից։ Հավատարիմ մնալով որդեգրած քաղաքականությանը, Զանգեզուրի փնձամոլիբդենային կոմբինատը շարունակում է սատարել մարզի մշակութային կյանքի զարգացմանը, այս անգամ հովանավորելով քաջարանցի աղջիկների և նրանց ուսուցիչների մասնակցությունը Փարիզյան աստղեր մրցույթ փառատոնին։